Ստեփանակերտից Ասկերան տանող ճանապարհի վերակառուցումը կապավոր սահմանապակ պատասխանատվությամբ ընկերությունը սկսել է այստեղից, Այգեստան, Բերքաձոր, Խաչմերուկից, մինչև շրջկենտրոնը հեռավորությունը շուրջ 10 կիլոմետր է։ Շինարարական Երուսեռին հանդիպում ենք հատված առ հատված։ Նախագահ Արայիկ Հարությունյանը տեղում ծանոթանում է ընթացքին։ 4 օր է սկսել են ասֆալտապատումը, մանրաշերտն է, այսօր պիտի տարածեին մոտ 1 կիլոմետրի վրա։ Մինչ այդ շինարարները կատարել են ճանապարհի հիմքի սառը վերամշակում։ Գոյություն ունեցող ծածկի սառը վերամշակումն է, կապակցող նյութ ընտրվում է ցեմենտը, լաբորատոր փորձարկումներից հետո այդ քանակը ընտրվում, որի առավելությունն է նախ առաջինը ամուր համ բետոնի նման ծածկա դառնում, մեծ առավելություն կա, հինը չեն քանդում տանում աղբավայր, նոր ընդերք չի օգտագործում, առավելությունները մեծ է։ Շինարարական այս տեխնիկան հնարավորություն է տալիս ասֆալտապատումն իրականացնել ճանապարհի ամբողջ լայնքով միանգամից, տալով նաև համապատասխան թեկություններ, ինչը միանշանակ առավելություն է։ Կապավորն այս տեխնոլոգիան առաջին անգամ է կիրառում Արցախում, բայց Հայաստանի ճանապարհաշինարարությունում արդեն 5 տարվա փորձ ունի։ Վստահեցնում են, որակի մասին խոսելն ավելորդ է, եթե իհարկե հետագայում ճանապարհը սպասարկվի։ Շինարարական կազմակերպության աշխատանքներն այստեղ ասֆալտապատումով չեն եզրափակվի։ Դրանից հետո կողնակների իրականացում պետք է լինի, նախագծով եթե տեսակ ճանապարհի աջ մասը, եթե Ստեփանակերտից գալիս ենք, կողնակը լայն է 3 մետրա, դա հատուկ նշանակություն ունի, եւ կողնակների լրացումից հետո պետք է արդեն կահավորվի ճանապարհը, ճանապարհային նշաններն է, գծանշումներն է եւ վերջում։ Ստեփանակերտ Ասկերան Մայրուղու վերակառուցումը նախատեսում են ավարտել մինչև տարեվերջ, անելիքներ շատ կան, պետք է լուծվի նաև ճանապարհի գիշերային լուսավորման հարցը, այն երկ կողմանի է լինելու, շինաշխատանքները ծավալվել են նաև շրջկենտրոնում, նախագահ Արայիկ Հարությունյանի հանձնարարականով Ասկերանի գլխավոր մուտքը պետք է հնարավորինս ներկայանալի տեսք ստանա։ Քաղաքի մուտքի համար նախատեսվում է պատրաստել դիզայներական լուծում, պատերի, պարիսպի եւ ոչ միայն, եւ հենապատերի համար դիզայներական լուծումներով արդեն կլինի, որոնք արդեն կհամապատասխանի այսօրվա չափորոշներին, տեսքին, գեղեցկություն։ Քաղաքաշինության նախարարի պնդմամբ այսօրվա դրությամբ Ասկերանն ամենախոշոր շինհրապարակն է Արցախում։ Վերակառուցումը նաև աշխուժություն է հաղորդել բնակիչներին։ Սա արդեն Ասկերանի քաղաքապետն է ընդգծում, 40 տարի է քաղաքում նման մասշտաբներով շինարարություն չի ծավալվել։ Բացի կենտրոնական հատվածից նաև գազիֆիկացում, էլեկտրաֆիկացում նման աշխատանքներ նույնպես իրականացվում է, թաղամասերի կամ որոնք չէին գազաֆիկացված, եւ այժմ այդ շինարարական աշխատանքները նույնպես իրականացվում են թաղամասերի կային, որտեղ ջրաչափեր տեղադրված չէր, իսկ հիմա այդ աշխատանքները նույնպես իրականացուն են դառնում։ Հուսով ենք, որ այս շինարարությունը, այս շինարարական աշխատանքները տարեստարի կավելանան ու ամեն տարի մի նորությունով ավելի բարեկեցիկ տեսք ունենա Ասկերան քաղաքը։ Բնակարանաշինությունն Ասկերանում նույնպես ընթացքի մեջ է, քաղաքում շուրջ 110 ընտանիք սեփական կուտուրի կարիք ունի, երկրի ղեկավարը ծանոթանում է այն հատվածներին, որտեղ շտով նոր շինհրապարակներ են լինելու։ Կենտրոնական փողոցին հարող այս մասում նախատեսում են բազմաբնակարան շենքեր կառուցել, հատակագծմանու նախապատրաստական աշխատանքներն ընթացքի մեջ են, շինարարությունն իրականացվելու է փուլերով։ Քաղաքաշինության նախարարի բանավոր տեղեկություններով արդեն նախագծային նախահաշվային փաստաթղթերը պատվիրված է, որ պիտի արդեն նախագիծ կազմվի, եւ 4 շենքի համար նախագիծը կազմվել է, մոտավորապես մի 40-50 բնակարան արդեն պիտի հաջորդ տարի շինարարության ընթացքում, եւ այդ բազմաբնակարանով շենքերի կառուցումը տարեստարի շարունակական բնույթ կգրեն։ Ասկերանի փոքրիկներն էլ իրենց խնդրանք պահանջով ներկայացան, բայց այդպես էլ չհամարձակվեցին դիմել նախագահին։ Նրանց երազանքը քաղաքի ներքևի մասում խաղահարապարակ ունենալն է, քաղաքապետը հուսադրեց, նախատեսված է թաղամասի բարեկարգմանը զուգահեռ կիրականացնեն նաև երեխաների ցանկությունը։ Գենադի Երեմյան, Օվիկ Արաքելյան, օր